Վարչապետովի Աբրահամյանը դեմ է, որ չաշխատող նաերիտ գործարանի տնորենն ամսական ստանա 2.600.000 դրամ աշխատավարձ և փոխտնորենը 2.300.000 դրամ աշխատավարձ։ Այս մասին վարչապետը խորհրդարանում ասել է լրագրողներին, անդրադառնալով նախագահական նստավայրի մոտ նաերիցիների բողոքի այսօրվա ակցիային։ Նա միաժամանակ պնդել է, թե կուտակված աշխատավարձն ամբողջությամբ փակելու խոստում չի եղել։ Էներգետիկայի նախարարը վարչապետին զեկուցել է, որ մինչև փետրվար մարտ ամիս առաջարկը կլինի և իրեն կորոշեն նաերիտի ճակատագիրը, եթե հնարավորություն լինի աշխատեցնելու, կառավարությունը կաջակցի այդ պրոցեսին, ասել է վարչապետը։ Առաջարկում են մարել մի աշխատավարձի պարտք, որ կուտակվել է անհիմն։ Հասարակ աշխատողների մասին մենք կանդրադառնանք, բայց տնօրենին նույն խորհուրդը, նույն մեծ բաժնետերը պետք է մտածեր այդ խնդրի մասին։ Իսկ գործարանը աշխատելու հետ կապված, ուրեմն մենք խնդրել ենք համաշխարհային բանկին, որպեսզի իրենք հրավիրեն փորձագետներ միջազգային և տան առաջարկ։